Առաջին օրը, երբ սրբազանի ստարավ կոմանդոսի ներկայացնի, 26-ի Յուրան էլ էր այնտեղ։ Յուրան նայեց սրբազանին, ասաց. «Սրբազան, քեզնից դուխով տերտեր էին կուզել, այս դոտիկին ես բերել»։ Տեր Գրիգորն ընդամենը 15 օրով գնաց Արցախ, ոնդ միշտ մնաց այնտեղ, բանակի առաջին հոգևոր հովիվն էր։ Հիշում եմ, երբ գնացի 26-ի դիրքեր, տեսնեմ մի ավտոմատ գցած այնտեղ, վերցրեցի, այդ ավտոմատը գցեցի ուսս, Յուրան թե, այդ ավտոմատն ի՞նչ է ստանում, քոնը խաչն է, դու մի ասա իր ավտոմատն էր, տվի իրեն»։ Տեր Գրիգորի և Յուրա Հովանեսյանի հարաբերությունները սկզբում կարծես թե լավ չդասավորվեցին, բայց դա ընդամենը սկզբում։ Մի անգամ, երբ շփման գծում կրակոցներ էին, այս անգամ Տեր Գրիգորը հանեց ատրճանակը, Յուրա Հովանեսյանը զարմացավ. «Այդ որտեղից»։ Ասացի, Շահումյանից է մնացել։ Հետո, որ արդեն Շուշին ազատագրվեց, շատ մտերմացանք։ Արկադի Տեր Թադևոսյանը պատմում էր. Տեր Գրիգորը շտաբում սովորեցրել էր հաց ուտելուց առաջ խաչակնկվել ու աղոտել. Մի անգամ շատ դժվար պահ էր. Ես Տեր Գրիգորին խնդրեցի գնալ դիրքեր, տղաների հետ խոսելու։ Նա առավոտյան շուտ գնաց, ամբողջ օրը դիրքերում ման եկավ, և գիշերվա գրեթե 4-ն էր, երբ վերադարձավ։ Առավոտյան ժամը 8-ն էր, պիտի նախաճաշենք։ Տղերքը նստել են, հաց չեն ուտում, ասում են սպասում ենք, որ Տեր Գրիգորը գա և հաց նորնի։ Նստել ենք, նստել, չկա։ Ասի լավ, ես ինքս գնամ։ Ասացի, Տեր Գրիգոր, հել, տղերքը սպասում են։ Ասում է, հոգնել եմ, չեմ կարողանում։ Ասացի, դե քո խոսքերն ասա, գնամ ես ասեմ, որ տղերքը հաց ուտեն։ Ինքն ասաց, ես եկա կրկնեցի, նոր տղերքը սկսեցին հաց ուտել։ Խաչով ու զենքով, կհավատքի ժամանակ, կհավատք պաշտպանելու ժամանակ։